Թրամփը իհարկե այսքան մանրամասնությունների մեջ չի մտնում, չի էլ հասկանում, իրան դուր է գալի, որ ինքը ընդհանրապես խոսում է Պուտինի հետ, որտեղ մեծ պոլիտիկոս է ուզում խաղա, դա իհարկե արտահայտվում է նաև իր որոշումների մեջ, նաև ով է իրեն ներկայացնում, հա, երբ որ երկրի ղեկավարը իրեն շրջապատում է իր քաղաքական եւ մանավանդ արտաքին հարաբերությունների բնագավառում դիլետանտներով, այսինքն ոչ փորձագետներով, ցույց է տալիս այդ մարդկանց հասկացողությունը տվյալ դեպքում, ով է բանակցում, ոչ թե Մարկ Ռուբիոն, որը փորձառություն ունի եւ ի պաշտոնե եւ պետական անվտանգության հարցերով իր խորհրդականն է եւ արտաքին գործերի նախարարն է, երկու պաշտոններ ունենալով, այլ Մարկոյին շրջանցելով բանակցում է ինչ որ Նյու Յորքից անշարժ գույքի առևտրական կամ developer, որ լոգիկայով է սա այսպես դժվար է բացատրել, միայն պետք է հասկանալ, որ դա կատարվում է այն դեպքում, երբ որ երկրի ղեկավարը չի հասկանում, չի գնահատում ոչ մի պրոֆեսիոնալ բաներ, իրա այն կատեգորիայի մեջ է ընկնում, որ ասել էին հայերից ինչ որ մեկը, որ հայերը լավ դիպլոմատ են, որովհետև լավ առևտրական են։